Երբ Աստծո մեջ եմ մնում, դժոխքի դռները փակ են մնում։ Երանելի վիճակ է սա, փառք ու մեծարանք իմ Արարչին, փառք և գոհություն Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն։ Ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ իմ Աստծուն, որ նրա հովանու տակ եմ, նրա ապահով հովանու տակ եմ, և ես 100%-ով ինձ պաշտպանված ու ապահով եմ զգում այս խավար ու նենգ աշխարհի մեջ։ Այո, այս կյանքի ճանապարհը ժամանակավոր է, որովհետև մեր ֆիզիկական կյանքը, այս ֆիզիկական մարմինները կարճ ժամանակ են ապրում, բայց մեր հոգիները հավիտենական են։ Եվ լինելով Աստծո մեջ, քայլելով նրա գծած ճանապարհի մեջ, ես նաև ապահովագրում եմ իմ հավիտենությունը, թե որտեղ կգտնվեմ, թե որտեղ կանցկացնի իմ հոգին հավիտենականությունը։ Ես աղոթում եմ, չեմ մոռանում աղոթել և դրանով էլ Աստծո մեջ եմ։ Ես գնում եմ եկեղեցի, մասնակցում եմ եկեղեցական պաշտամունքներին և դրանով էլ Աստծո մեջ եմ։ Ես չեմ մոռանում անգամ ծոմապահություն անել, որը որ օգտակար է և իմ հոգու համար, և իմ մարմնի համար։ Ես չեմ մոռանում աղոթել բոլոր այն մարդկանց համար, ովքեր որ թանկ են ինձ համար։ Այո, սրանով էլ եմ Աստծո մեջ։ Վայելում եմ երկնային ուրախությունը այս երկրի վրա։ Եվ շնորհակալ եմ իմ Արարչին, որ իրավունք է արել, շնորհ է արել, որ ես ունենամ այս վայելքը։ Այս աշխարհի վրա չկա մի բան, ինչը որ կարողանար ուրախացնել իմ մարդկային հոգին, այնպես, ինչպես որ ինձ ուրախություն է պատճառում այն ամենը, ինչ որ ես ունեմ Աստծո ճանապարհի մեջ։ Ես շնորհակալ եմ իմ Արարչին, իմ բոլոր մտերիմների համար, ովքեր սիրում են Աստծուն։